Վրաստանի վարչապետը կարծում է, թե Ռուսթավի երկուսի գործը ամենասովորական իրավաբանական գործերից է եւ ավելորդ է այդքան կարեւորություն տալը։ Վրաստանի ներքին գործերի նախարարության նոր նախաձեռնությամբ ուժեղացվեն այսպես կոչված քրեական հեղինակությունների դեմ պայքարի միջոցները։ Վրաստանում Ամերիկայի դեսպանն ասել է, թե հետևում է Պատրիարքանի իրադարձություններին, սակայն գնահատական չի հնչեցնի, բացի նրանից, որ Պատրիարքը կարևոր ֆիգուր է երկրի համար։ Նախագահը հանդես է գալիս խորհրդարանի դեմ եւ ցուցաբերում անհարգալից վերաբերմունք Սահմանադրական ինստիտուտի նկատմամբ, կարծում է Վրաստանի խորհրդարանի նախագահ Իրակլի Կոբախիձեն։ 2016 թվականին Վրաստանի եւ Իտալիայի միջև առևտրաշրջանառությունն աճել է 23%-ով։ Մակդոնալդսի կենտրոնական գրասենյակը Վրաստանյան Մակդոնալդսը ճանաչել է որպես Եվրոպայում լավագույնը։